Շատ գոհ եմ բոլոր ռեզուլտատներից, նաև մաշկի հետ կապված, որովհետև արդեն տեսնում եմ ռեալ տարբերություն կա։ Այսօր անելու ենք Morpheus 8 սարքով RF lifting, որը որ նախատեսված է ակնեի ու պոստակնեի համար։ Դրանից հետո անելու ենք արդեն ինյեկցիոն պրոցեդուրաներ։ Այսօր մենք կատարել ենք կոնտուրնայա պլաստիկա, այն ինչ որ խոսացել էինք մինչև այդ, հա, այսօր այդ օսկրերի հատվածում կատարեցինք, գեղեցիկ բարձրացրեցինք, կատարել ենք 1-1 միլիգրամ, վերևի հատվածում ավելի դուրս ենք պտտել և ներքևի հատվածում մի քիչ ծավալ եմ հաղորդել, որը որ մեզ մոտ էլի գնացել է 1 միլիգրամ պրեպարատի անել։ Մի քիչ համ էլ դունչի կտենք հավասարացրել, որպեսզի մեր կոնտուրը ավելի սիրուն լինի, նայ արդեն ինքը այս մասով ավելի հստակ, սիրուն արտահայտված կոնտուր ունենք։ Ես այսօր պրոցեդուրայից հետո օգտագործել եմ այսպիսի Elixir by Christie, իմ բրենդներից է, երկար կպահպանի, ինչի հաշվին, որովհետև կխոնավացնի ճիշտ շրթունքը։